Տարաճիկարոպեներին ես զրուցելու եմ պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանի հետ։ Բարի երեկո, պարոն Հարությունյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, այս համաձայնագիրը վերջին օրերին բավականին լուրջ մտահոգություններ է առաջացրել, հնչում են տարբեր գնահատականներ և թերևս գուցե նաև ապրիլյան քառորդի պատերազմով պայմանավորված ինչ-որտեղ այդ մտահոգությունները կարելի է հասկանալ, հիմնական շեշտադրումը վերաբերում է նրան, որ սրանով մենք փաստորեն զիջում ենք այլ երկրի մեր հակաօդային ուժերի հետ կապված, տնորինման հետ կապված որոշում կայացնելու ուրեմն լիազորությունը։ Դուք, որ ունեցել եք մասնակցություն հակաօդային պաշտպանության համակարգի ստեղծմանը և ոլորտի քաջագիտակ եք, կխնդրեմ ձեր մեկնաբանությունը, արդյոք սրանով մենք իսկապես զիջում ենք մեր այդ ինքնիշխան իրավունքը, այս դեպքում Ռուսաստանին։ Ոչ, որևէ մի զիջում մենք չենք անում, բացի օգուտից այս պայմանագրից հիմա, որ պետք է վավերացվի, իսկ սա շարունակությունն է այն պայմանագրի, որ մենք ստորագրել ենք 1985 թվին, ըստեղ որ… ԱՊՀ համատեղ հոպի… ԱՊՀ, այո, հիմա սա ուղղակի, քանի որ ԱՊՀ-ն և դա մեր շահերից է բխում, որտև ԱՊՀ-ի համակարգում նաև Ադրբեջանն էր ստորագրել։ Եվ հիմա Ադրբեջանը դուրս է գալիս այս համակարգից, այնպես որ սա մի շեշտադրում, որը բխում է մեր շահերից, դա մեկ։ Երկրորդ, ուրեմն, որևէ մի փոփոխություն չկա այստեղ, եւ 6-րդ կետում ինչ-որ գրածը կոորդինացում, դա չի վերաբերվում Հայաստանի եւ Ռուսաստանի, դա վերաբերվում է այլ համակարգերի, որոնք հապկ հակաօդային պաշտպանության մեջ են մտնում, եւ Ղազախստանի, Բելարուսիայի և Հայաստանի համակարգումը իր վրա վերցնում է Ռուսաստան։ Եվ դա բնականը ինչ առումով, որ կարող է Ղազախստանը համակարգի Բելարուսիայի և Հայաստանի և Ռուսաստանի, ասենք թե հակաօդային պաշտպանությունը։ Բնականը չէ, ինչու՞։ Եվ քաղաքական առումով, և ռազմատեխնիկական, որտեղ ամբողջ համակարգը, ինչ որ կա հակաօդային պաշտպանության, դա ռուսական, սովետականն է, զենք ու այլ միջոցները։ Դա մեկ, երկրորդ, ուրեմն Ռուսաստան ունի տիեզերքային խմբավորում, որը գործում է նաև այս համակարգում և անմիջապես տեղեկացնում է իրավիճակի մասին, և դա գալիս է մեր հակաօդային պաշտպանության հրամկետը։ Երրորդը, մեր տարածաշրջանում, ավելի ճիշտ հանրապետությունում, ուրեմն 98 թվից և ավելի ուշ գործում է նաև մարտական հերթապահություն, որը իրականացնում է համատեղ, որը իրականացնում է ռուսական բազան իր հակահարթերային հակաօդային պաշտպանության համակարգով S-300, և այստեղ տեղակայված է ավիացիոն բաղադրիչը, իգնատիրներ, որոնք նույն ձևի ամեն օր կատարում են մարտական հերթապահություն, և ուզում եմ հիշեցնել, երբ որ խախտում եղավ սահմանի մեջ Թուրքիայի կողմից, ապա օդ են բարձրացել ռուսական ՄիԳ-29 իգնատիրները։ Մենք այդ տիպի իգնատիրներ չունենք։ Եվ բնականը, որ այս ամեն ինչը միավորվում է, և մենք այստեղ մեծ շահեր ենք ստանում։ Նկատում եք անցած սեպտեմբերին, երբ Թուրքիայի կողմից երկու ռազմական ուղղաթիռները խախտեցին մեր սահմանը։ Այստեղ իհարկե միգուցե ոչ կարիք կա շատ մասնագիտական մոտեցման, բայց ամեն դեպքում քաղաքական բաղադրիչն էլ այս իրավիճակում հնարավոր չէ ուրեմն դնել մի կողմ։ Տեսեք, Թուրքիայի դեպքում այստեղ խոսքեր գնում թուրք-ռուսական հարաբերությունների, և եթե հիշում ենք, սա թուրքերի ըստ էության պատասխան քայլն էր, որ նրանք ցուցադրաբար արեցին, մինչ այդ ռուսական ուրեմն ռազմական ինքնաթիռներ մի քանի վայրկյանով եղանակային պայմաններից ելնելով խախտել թուրքական սահմանը։ Արդյոք մենք կարող ենք վստահ լինել, որ նույնպիսի օպերատիվությամբ կլինի արձագանքը, եթե օրինակ ադրբեջանական կողմից լինի Հայաստանի օդային սահմանի խախտում, այս դրա ամրագրումը արկա է արդյոք համաձայնագրում։ Այո, և պայմանագիրը դա մի բան է, բացի դրանից բանակում գործում են նաև ընդունված փաստաթղթերով, հրամաններով, և այնտեղ ամեն ինչ նշված է։ Եթե իգնատիռը մոտենում է սահմանին 50 կիլոմետր զոնայում, ապա ինչ է անում հակաօդային պաշտպանությունը։ Եվ ամենակարևորը, որ Հայաստանի տարածքում ըստ այս պայմանագրի զենքի կիրառումը, որոշում ընդունումը իրականացնում է հայկական կողմը ըստ Հայաստանի սահմանադրության և օրենքների։
Այնպես որ այստեղ որոշումը ընդունում է հայկական կողմը. Եվ ես չեմ հասկանում, թե որտեղից են գտել այդպիսի բան, որ մենք զիջում ենք, չգիտեմ ինչ ենք զիջում. Դա նույն պատմությունն է, եթե հիշում եք, որ Հայաստանը երբ որ մտնում էր Եվրասիական տնտեսական միություն, ասում էին Մաքսակետերի մասին Ղարաբաղ, հիմա ուր են այդ Մաքսակետերը։ Իդեպ Ղարաբաղի հետ կապված, այսօր պաշտպանության նախարարությունը տեղեկացքեր տարածել, նախ հիշեցնելով, որ իդեպ այս համաձայնագիրը ստորագրվել էր դեռ անցած դեկտեմբերին, մինչ այդ էլ ռուսական կողմից եղավ, և նաև հիշեցվում նշվում էր, որ սրանցա ոչ թե միասնական հակաօդային պաշտպանության համակարգ է, այլ համատեղ հակաօդային պաշտպանության համակարգ է, որով Հայաստանը իր ոչ ամբողջ հակաօդային պաշտպանության, այո, միավորված, ոչ թե միասնական, այսինքն որ մենք մեր բոլոր ուժերը չենք ներդնում այս համակարգի միջև, և հետևաբար Հայաստանի պարտավորությունները Արցախի երաշխավորի ստանձնման անվտանգության Հայաստանը կարող է իրականացնել, այդպես է արդյոք։ Ուրեմն ես ուզում եմ, որ բոլորը գիտակցեն և հասկանան ի սկզբանե ինչը, մեր մասնակցությունը հակաօդային պաշտպանության համատեղ և հայ-ռուսական հարաբերությունների արդյունքում մենք պահպանեցինք մեր հակաօդային պաշտպանությունը սովետական միությունի փլուզումից հետո, դրանից հետո կարողացանք հաղթանակ տանել Ղարաբաղում, և մենք ոչնչացրել ենք մոտ 30 ուղղաթիռ ինքնաթիռ, ի շնորհիվ այս համակարգի, որը մեզ թույլ տվեց Ռուսաստանի հետ համագործակցել, ապահովել պահեստամասերով մեր կադրերը, որոնք սովորում են այդ համակարգերի վրա, սովորում են Ռուսաստանում, ձրի, և դա կազմում է շատ մեծ գումարներ։ Մենք ստացել ենք լրջագույն հակաօդային պաշտպանության համակարգեր, որոնք ի վիճակի չեն գնել այլ պետությունները կամ քաղաքական առումով իրանց չի վաճառվում դա։ Եվ մենք ունենք այսօր տարածաշրջանում լավագույն հակաօդային պաշտպանությունը, որը նույնիսկ Թուրքիան չունի, իր չեմ ասում Ադրբեջանի և Վրաստանի մասին, իսկ սովետի ժամանակ այնտեղ տեղակայված էր Վրաստանում 3 անգամ ավել այդ միջոցները, իսկ Ադրբեջանում 5-6 անգամ, և մենք ունենալով այսպիսի սկզբնական իրավիճակ, մենք այսօր ունենք գերազանցող այդ պետությունների հակաօդային պաշտպանության համակարգ։ Ինչ վերաբերում է Ղարաբաղին, ապա բնական է, Ղարաբաղը չի մտնում Հայաստանի կազմ, և Ղարաբաղը գործում է ոչ այս պայմանագրի հիման վրա, և ես մի քիչ առաջ ասեցի, որ այստեղ որևէ մի սահմանափակում չկա, մեր ուժերը ամբողջովին չեն մտնում այդ համակարգ, մեկ, և բացի նրանից, մենք ենք որոշում, թե ինչ ուժեր ենք մենք տրամադրում այդ միացյալ հակաօդային պաշտպանության, մենք ենք որոշում, դա համատեղ ցուցակպետություն, բայց խնդիրը դրանում չի նույնիսկ, անկախ ամեն ինչից, ինչ վերաբերում է մեր սահմաններին օդային, ապա որոշումը զենքի օգտագործման, այլ որոշումները ընդունվում են Հայաստանի Հանրապետության կողմից։ Բայց դա վերաբերվում է միայն մեր ունեցած հակաօդային պաշտպանության միջոցներին, այո՞։ Ոչ։ Ընդհանուր համակարգ։ Ընդհանուր։ Այսինքն ներողություն եմ խնդրում, ուզում եմ ուղղակի այսպես հանրամաճելի փորձենք բացատրել, ենթադրենք Աստված մի արած է հարձակում է տեղի ունեցել Հայաստանի սահմանների վրա, և մենք պիտի կայացնենք որոշում ոչնչացնելու տվյալ հարձակում կատարող օդանավը, ենթադրենք ռազմական, դա որոշում է Հայաստանի գերագույն գլխավոր հրամանատարը կամ ղեկավարությունը, և եթե դրա համար անհրաժեշտ է ռուսական, ուրեմն, միավոր, մենք կարող ենք օգտագործել։ Սա դրա մասին է խոսում, սա միացյալ հակաօդային պաշտպանությունը, և դա դեզ ես օրինակը բերեցի, թուրքական ուղղաթիռները մտան այստեղ, հայկական կողմը որոշում ընդունեց չոչնչացնել դա, ստիպել դրանք իջնել, և օդ է բարձրացվել ռուսական ինքնաթիռները, որոնք այդ իրականացրել են այդ ծառայությունը։ Այսինքն ձեր պնդմամբ այս համաձայնագրում 100%-ով այդ երաշխիքները առկա են, որ ռուսական կողմը չեն կարող, չէ, բացառել, որ կարող են իրավիճակներ լինի նաև քաղաքական, որ փոխվի վերաբերմունքը, այդ համաձայնագրերը այսպես շատ երկար ժամանակի համար պետք է դիտարկենք, դուք ասում եք, որ կարող են երաշխավորված լինել, որ ռուսական կողմը չի կարող որևէ կերպ խոչընդոտել, եթե Հայաստանի իշխանությունները որոշեն, որ այդ պահին պետք է ոչնչացնել մեր սահմաններին հարձակված միավորին։ Այդ ես ոչ ես եմ ասում, դա այստեղ հստակ գրված է, և իրավաբան, որը այդ ոլորտի մասնագետը
պայմանագրերին հստակ դա կապացուցի։ Եթե մենք էքսպերտիզա անենք իրավաբանական այսը, եւ կհասկանանք, որ այո, այստեղ դա է նշված։ Որ նույն ռուսական զորքերը, որոնք այստեղ իրականացնում են մարտական ծառայություն, ասենք թե ռուսական բազայի S-300-ը եւ Իգնատիրները, ապա դա որոշում ընդունում է հայկական կողմը։ Պարոն Հարությունյան, ինչպես գիտենք, ապրիլյան քարորիա պատերազմից անմիջապես հետո դեռ ստեյության չավարտված, կարծեմ ապրիլի 4-ին արդեն Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ հանձնարարել է, որպեսզի աշխատանք տարվի Հայաստանի եւ Արցախի միջև ռազմական փոխօգնության պայմանագրի կնքման ուղղությամբ։ Այս համաձայնագիրը որևէ կերպ կարող է հակասել կամ խոչընդոտել այդ պայմանագրի կնքմանը եւ դրա իրագործմանը։ Ոչ, չի կարող հակասել։ Հակառակը, սա աջակցում է։ Ես մի հատ չբացելով ամեն ինչ կարող եմ ասել հետևյալը. Եթե Հայաստանի Հանրապետության հակաօդային պաշտպանությունը շահում է եւ ուժեղանում է, ապա ակնհայտ է, չէ՞, որ դրանով շահում է նաեւ Ղարաբաղի հակաօդային պաշտպանությունը։ Եվ մենք այդ Իգնատիրները պատերազմի ժամանակ խփել ենք Ղարաբաղում հիմնական։ Այնպես որ ուժեղանով պատերազմից մինչև հիմա ցավոք սրտի նաև հայ-ռուսական հարաբերությունների բնույթը որոշակիորեն փոփոխություն է կրել, բայց պիտի խնդրեմ ձեզ, դուք նշեցիք, որ Հայաստանը ունի տարածաշրջանում լավագույն հակաօդային պաշտպանության համակարգը, ինչպիսին է իրավիճակը հիմա Ադրբեջանում եւ Վրաստանում։ Նրանք իրենց սեփական ուժերով են իրականացնում իրենց երկիրը, երկրի հակաօդային պաշտպանությունը։ Այո, իրենց ուժերով, որը մեր հակաօդային պաշտպանությունից ավելի թույլ է, հիմա կբացատրեմ ինչու, եւ վերջի այդ պատերազմը, երբ որ դուք նշում եք մարտական գործողությունները, ցույց տվեցին, որ Ադրբեջանը ունենալով մոտ 200 եւ ավել Իգնատիրներ, ուղաթիրներ եւ այլ թռչող սարքեր, ինքը չօգտագործեց դա։ Ինչու՞։ Որտեղ նա հասկանում էր, որ դա կոչինչացվի։ Նա օգտագործեց մի քանի ուղաթիր, որից երկուսը ոչինչացվեցին։ Սա պատասխան է ձեր հարցին։ Հիմա ինչ վերաբերում է տարածաշրջանում։ Ուրեմն, այստեղ մենք եւ զինատեսակների տեսանկյունից ունենք ավելի եւ մեծ քանակի եւ որակյալ։ Եվ ամենակարևորը, որ նայեք, մենք ունենք այստեղ Իգնատիրներ Մի-29, որը ամենաժամանակակից մոդեռնիզացիա է ենթարկված։ Մենք դա, որպեսզի մենք դա ունենայինք, ինչ որ Ադրբեջանը ունի, ասենք, թե նույն Իգնատիրներից, բայց ավելի հին մոդելների, մեծ գումարներ պետք է ծախսենք, շատ մեծ, որտեվ Իգնատիրը եւ ռազմաօդային ուժերը դա շատ թանկ ծախսատար, այո, մենք ի վիճակի չենք դա այսօր իրականացնել։ Ռուսաստանը այստեղ դա ապահովում է եւ սպասարկում է եւ վերանորոգում է, դա ասում եմ, դա հարյուրավոր միլիոնների ծախս է։ Բայց դա էլ մի կողմ, մյուս կողմից մեր հակաօդային պաշտպանությունը եւ Միացյալ Հրամկետը, որը գործում է 98-ից, ինքը ստանում է ինֆորմացիա ոչ թե միայն մեր ռադիոլոկացիոն կայաններից, եւ մենք տեսնում ենք մեր տարածքն ու կողքի սահմանները, ասենք թե, ապա մենք ստանում ենք ինֆորմացիա, կարողանում ենք ստանալ ամբողջ տարածաշրջանից, ասենք թե ռուսական S-400-ը, որը աշխատում է Սիրիայում, ռուսական նավը, ածանավը, որը կանգնած է Թուրքիայի ափերի մոտ Սիրիայի, այդտեղի ինֆորմացիան թռիչքների մասին, Իգնատիրների, ուղաթիրների մասին, եթե մեզ անհրաժեշտ է, մենք դա կարող ենք ունենալ։ Այնպես որ հակաօդային պաշտպանությունը դա իր բաղադրիչ մասերն են, դա հրթիռային համակարգը, Իգնատիրները եւ ռադիոլոկացիոն, որը ապահովում են ինֆորմացիայով։ Ամեն դեպքում, պարոն Հարությունյան, այսօր նշվում է, որ Ռուսաստանը նաև ապրիլյան այս քարորիա պատերազմից հետո ստեյության ցույց տվեց, որ այդքան էլ այսպես հակված չէ օպերատիվ կերպով իրականացնելու իր դաշնակցային պարտավորությունները, եւ ինչպես գիտենք, զինում է Ադրբեջանին, շարունակում է զինել, եւ տեսակետ կա, որ այս պայմանագրի հաստատումը կապվում է 200 միլիոն դոլարի վարկի գումարներով զենքի տրամադրման հետ։ Դուք հնարավոր համարում եք դա։ Ոչ, դա գիտեք ինչ, դա հերթական շարգումա, ես դես օրինակ բերեցի Մաքսակետերի մասին, ասում եք Լավրովը, որ գալիս էր, ասում էր, բերում է ծրագիր, Ղարաբաղը Ռուսաստանը հանձնում է, այլ բաներ, դա ես դիտում եմ որպես քարոշական պատերազմի նպատակները, նպատակը որն է, որ հայ-ռուսական հարաբերություններում սեպ խրվի, դա մեր դաշնակիցն է։ Հիմա նայեք ինչա, Ադրբեջանը դրա մասին է խոսում, եւ նա ցանկությունն է իր մեջ, որպեսի հայ-ռուսական հարաբերությունները լինեն վատ, եւ իրանք դա դրանից օգտվեն, նույնանում է Թուրքիան, նա մեր դաշնակիցն է,
չէ՞։ Եվ եթե մենք գնում ենք այդ ճանապարհով, մենք ուղղակի մեզ ենք թուլացնում։ Եվ այստեղ ինչ պարտավորություն չի կատարել Ռուսաստանը այս պատերազմի ժամանակ։ Ղարաբաղը չի մտնում ոչ հապկի, ոչ հայ-ռուսական հարաբերությունների։ Բայց պարբերաբար հայկական սահմանների վրա էլ են ոտնձգություններ լինում, քաղաքական մակարդակով էլ հայտարարություն չի լինում, պարոն Հարությունյան։ Չէ, այո, դուք համամիտ չեմ, դուք չեք ուզում դա։ Բայց պատերազմի դեռ չավարտված Ռոգոզինն ու Մեդվեդևը հայտարարեցին, որ կշարունակեն զինել Ադրբեջանին։ Դա բավական չի արդեն այսպես կասկածի տակ դնելու։ Շատ լավ, ինչու՞ չեք ասում Բարդուժայի հայտարարության մասին։ Բարդուժան առաջին երկրորդ օրը իդեպ նշվեց, որ Ադրբեջանի կողմից նախահարցակ եղավ, դա միակ դեպքն է, հետո սրբագրվեց։ Իսկ հապկը ի՞նչ է, հապկն ի՞նչ է, ո՞նց եք կարծում։ Հապկը դա Ռուսաստանն է, եթե Ռուսաստանն է, ոնց որ ՆԱՏՕ-ն դա Ամերիկան է, հապկը դա Ռուսաստանն է, հիմնական պետությունը, որի շուրջ դա ձևավորվում է, եւ հիմնական ուժերը եւ ծախսերը այդ կազմակերպության կրում է Ռուսաստանը, եւ Բարդուժան ու հետ հայտարարում է, մենք այստեղ պետք է գիտակցենք Ռուսաստանի դեր այստեղ, դե ինչա նա անում։ Շատ լավ, մեզ քիչ ժամանակ մնաց, երկու հարց ամեն դեպքում տամ, պիտի խնդրեմ նաև այդ հարցը, որ փորձեցի հանրամարչելի կերպով, հա, ներկայացնենք Հայաստանի սահմաններին հարցակման հետ կապված, ենթադրենք Արցախի սահմաններին տեղի է ունենում հարցակում, աստված մի արասի իհարկե, Հայաստանը ինչ կերպ կարող է կատարել անվտանգության երաշխավորի իր պարտականությունը, եթե իր հոպ ուժերի զգալի մասը արդեն համատեղ այդ համակարգում է եւ այս դեպքում Ղարաբաղը չի մտնում դրա մեջ։ Ինչպես կարող է, ինչ ռեսուրսներ ունի Հայաստանը պաշտպանելու Արցախի օթային սահմանները։ Ուրեմն, նորից եմ ես ասում եւ բացատրեցի ձեզ, որ այդպիսի վտանգ չկա։ Ղարաբաղի հակաօթային պաշտպանությունը այսօր այնքան հզոր է եւ ի վիճակի է Ադրբեջանի դեմ միայնակ դա ապահովել։ Օրինակ պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը այս համատեքստում լիովին հակառակ հայտարարություններ է անում։ Տեղյակ եք այդ հայտարարությունների, նշում է, տեղյակ չեք։ Ոչ։ Հակաօթային պաշտպանության մասով ես հստակ կարող եմ ասել, եւ Հայաստանը իր պարտավորությունները որը մի խոչընդոտ չունի, որպեսզի նա կատարի այդ կոնտեքստում Ղարաբաղի աջակցությունը։ Դա նա չպետք է խորհրդակցի Ռուսաստանի հետ Ղարաբաղին աջակցելու համար։ Ես մի քիչ առաջ բացատրեցի այստեղ, որ մի բան։ Դուք նշեցիք, որ մնացած հատվածը, այսինքն ամբողջովին չի հանձնում Ռուսաստանին, ինքն է որոշում։ Ոչ, այստեղ հստակ գրված է։ Պայմանագիր ուշադր ով կնայի հասկան, այստեղ հստակ նշված է։ Ինչ նպատակներ է հետապնդում, ինչ ուժերով եւ ով է որոշումներ ընդունում, այնպես որ այստեղ մտավախություն որևէ չկա, եւ դուք դրանով շուտով կհամոզվեք։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ես իհարկե միայն ուրախ եմ լսել դա։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանն էր։